Եզրափակիչ ելույթներին ենք անցնում, պարոն Փաշինյան, համեցեք։ Երեք րոպե, պարոն Փաշինյան։ Շնորհակալություն։ Ձեր թույլ տվությամբ ես ուզում եմ անդրադառնամ պարոն Վարդանյանի դիտարկմանը կապված հարցապնդումների արդյունավետության հետ։ Մենք գիտենք, որ հարցապնդումների հետ կապված ազգային ժողովի կանոնակարգ օրենքի հոդվածի մի քանի մասեր դեռևս ուժի մեջ չեն մտել և ուժի մեջ կմտնեն ապրիլի 9-ից հետո, և այդ դրանք այն հոդվածներն են, որոնք հնարավորություն են տալիս նաև կոնկրետ առաջարկներ անել, մասնավորապես կառավարության կոնկրետ պաշտոնյայի պաշտոնանկության հարց բարձրացնել և վարչապետին անվստահության հարց բարձրացնել հարցապնդման քննարկման արդյունքներով։ Քանի դեռ այդ կոնկրետ դրույթները ուժի մեջ չեն մտել, բնականաբար հարցապնդումների քննարկման հիմնական նպատակը հարցեր բարձրաձայնելն է, պրոբլեմներ բարձրաձայնելն է, ինչը ես կարծում եմ այս քննարկման արդյունքում մենք ունեցանք։ Ամեն դեպս մենք արձանագրեցինք, որ բազմաթիվ խնդիրներ, որոնք մեր էներգետիկ համակարգը ունեցել է մի քանի տարի առաջ, այս պահին դեռևս լուծված չեն, կամ համենայն դեպս ինչ որ բան չի գնում այն սցենարով, ինչի մասին 3 տարի առաջ, 2015 թվականին այս դահլիճում խոսում էին հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի ներկայացուցիչները և կառավարության ներկայացուցիչները։ Գլխավոր հարցը հետևյալն է. ի՞նչ վիճակում է մեր էներգետիկան այսօր։ Տեսեք, մենք 2007, 2008, 2009, 2010, 2011 թվականներին անընդհատ խոսել ենք էներգետիկ ոլորտի զարգացման մասին, որ զարգացնում ենք, այս ծրագիրն ենք իրականացնում, այն ծրագիրն ենք իրականացնում, բայց հետո եկել է իրավիճակ, երբ 2015 թվականին էներգետիկայի ոլորտի պատասխանատուները եկել են, ասել են, վայ, всё пропало, клиент уезжает, гипс снимает, շուտ արեք մի բան արեք։ Հիմա գլխավոր հարցը հետևյալն է։ Այսօր Հայաստանի Հանրապետությունը ինքը իրեն, մենք մեզ երաշխավորել ենք, պարոն նախարար, որ 2 տարի հետո չեք գալու ասեք, վայ, ձեր ցավը տանեմ, պարզվելա ևս 35 միլիարդ դրամի ճեղք կա, հիմա պետք է սակագինը էլի ավելացնենք։ Կա այդ երաշխիքը այսօր որևէ մեկը տալիս է, թե չի տալիս։ Ընդ որում, ես ուզում եմ հիշեցնեմ, որ այն 36 միլիարդը, որի մասին 2012 թվականին, 13 թվականին ճեղքը, որի մասին խոսում էր կառավարությունը, դա փակված է սակագնի հաշվին, բաժանորդների վճարումների հաշվին, դեռ մի բան էլ ավելի, պլյուս ատոմակայանի և Երևան ջեկի պարտքերը փակելու համար Հայաստանի Հանրապետությունը վարկեր ավերսել և այդ պարտքերը փակելա, իդեպ, ուզում եմ ասեմ, որ էլի կառավարությունը չի պատասխանել այն հարցին, թե ինչպիսի վիճակում են այսօր ատոմակայանը, Երևանի ջեկը, ինչ կրեդիտորական և դեբիտորական պարտքեր ունեն, հենց որ մի օր կարան գան ասեն 35 միլիարդ ճեղքված կա, ժողովուրդ ջան, կցվեք, տենանք ինչ ա լինում։ Շնորհակալություն։ Ես կուզենայի, որ եզրափակիչ ելույթում այս թեմային անդրադառնայիք։ Շնորհակալություն։